Հերթերի պարզ արագ բացի այդ առանց միջնորդավիճարի։ Մոբիդրան վճարային տերմինալների թիվը վիվասել MTS-ի սպասարկման կենտրոններում հասել է արդեն 50-ի։ Դրանցից 23-ը տեղադրվել են Երևանում, 27-ը մարզերում։ Վիվասել MTS-ը իր դուստր ընկերության Մոբիդրամի հետ փորձում է եւս մի քայլ առաջ գնալ, նոր ծառայություն մատուցել իր բաժանորդներին, այն է որ մի քիչ սովորացնել կամ մցնել շուկա ինքնասպասարկման միջոցը, որը ինքը օգտագործում է վերջին տեխնոլոգիաները, այս առումով որտեղ բաժանորդը օգտագործելով իր հեռախոսը կամ օգտվելով Մոբիդրամի տերմինալներից կկարողանա ժամանակ նայե եւ կարողանա շատ արդյունավետ հոգալ իր առօրյա ծախսերը։ Մոբիդրան վճարային տերմինալների միջոցով հաճախորդը կարող է վճարել բջջային կապի, գազի, էլեկտրաէներգիայի, ջրի, հեռախոսակապի, ինտերնետի եւ այլ ծառայությունների վարձերը։ Տերմինալի ինտերֆեյսը շատ պարզ է, ինչը հնարավորություն է տալիս հաճախորդին առանց լրացուցիչ գիտելիքների եւ հմտությունների օգտվել մատուցվող ծառայություններից։ Ասենք հեռախոսահամարը լիցքավորելու համար ձեզանից կպահանջվի ընդամենը մի քանի քայլ։ Սկզբում ընտրում եք ձեր նախընտրած բաժինը, հետո օպերատորին, ուտքագրում եք հեռախոսահամարը, հետո էլ տեղադրում եք գումարը եւ վերջում սեղմում եք վճարել։ Տերմինալից օգտվելը մեզ տալիս է ժամանակի շահը, եթե շտապում է մարդը, ավելի հեշտ է սրանից օգտվում շուտ լինելու համար։ Հերթերի չենք սպասում, ժամանակի կորուստ չենք ունենում։ Հարմարը, որ ասենք բարեկամացանոթը ինչ-որ լիսկավորում են անում, կամ ասենք հետ վճարային քարտը, ճանապարհային ոստիկանության ակտը, բանկերի վճարումը, հարաբաղի լիսկավորումն, ասենք տունը չենք տեղ են գնացել, այդտակուր իրանք զանգում են, ասենք սենց ավելի հարմար է, էլի։ Վիվասել MTS-ն ու Մոբիդրամը շարունակելու են ավելացնել մատուցվող ծառայությունների ցանկն ու նաև նոր ու հարմարավետ լուծումներ առաջարկել իրենց հաճախորդներին։ Արտակ Խուլյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն